Վայելիր Գյումրի էքստրա գարեջուրը եւ ստացիր հնարավորություն շահելու բազմաթիվ մրցանակներ Toto Gaming-ից։ Բա, մչևետ ով էր ինքը, Վահենով էր։ Մի հատ լոլոս, պոլոս, մի հատ բոմշիկ տուլա։ Իսկ այսօր Վովան բան արե։ Ինչ եղել է ռազմականը եղել, Վովայի ձեռով էս գործերը փակվավ։ Քիչ առաջ կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը նշեց, որ նաև շտաբի պետի փոփոխություն է լինում, Մովսես Հակոբյանն էլ է փոխվում։ Ոնց է սա գնահատում։ Մովսես Հակոբյանին ոչ թե պետք է շտաբից հանեն, այլ պետք է բերեն հրապարակում այ հենց տեղ։ Պետք է կտրեին աղը լցնեն, որովհետև առաջի հանցագործը, մարդասպանը, բոլորի կռիշը Հակոբյան Մովսես Մոզի չեղածն է, որ ածականը Մոզի է։ Ստեփանակերտում ու այդ տականքին բերել են այսօր գեշտաբում վերընկած էր դրան պետք է վաղուց հանած լինեն բայց քանի որ այս տականքները վերընկած են այստեղ ու մատներին չեն խփում մեր այս զինվորների վիճակն էլ էս պետք է լիներ դրան հենց պետք է հանեն գնդակահարեն առաջի հանցագործը որի երեխուն սպանել են ու կոծկել են Հակոբյան Մովսեսի ձեռքով այդ խուժանը Ուտրան նմաներին բոլորին Ջանգիրյանից բռնած բոլորին պետք է հանեն ու մատները արյան մեջ թաղված է դրանք որ եթե դուրս գան Արտուր Դավթյանին պետք է հանեն ռադացնեն Գևորգ Կոստանյանին պետք է հանեն Չեղած Աղվան Հովսեփյանին պետք է հանեն Քոր Հարությունյանին պետք է հանեն որ նոր իմանան որ բանակը լինի ոչ թե ամեն օր մենք զոհեր ունենք ես ինչա կատարվում Ամեն օր զոհ ունեն, ասեք ով է պատասխան տալու, ինչի պիտի ծնողը պայի 18 տարի, ինչ որ մի հատ վիժված է երեխու կյանքը պիտի խլի, ու այսօր պատասխան պիտի չտա, ինչի համար, որ մեղքի համար։ Դուք եք կարծում, որ կար փոփոխության անհրաժեշտություն Մովսես Հակոբյանի։ Իհարկե, որովհետև մանավանդ այն ժամանակ Ղարաբաղում այս բոլոր գործերը կոծկելը իր ձեռքով արվում, իր հրամանով արվում, այո, պետք է Մովսես Հակոբյանին էլ փոխեն, պետք է Արտուր Դավթյանին էլ փոխեն, հանեն բոլորին եւ ոչ թե միայն հանեն ուղակի, այլ իրանց պետք է քրեական պատասխանատվության ենթարկեն, որովհետև տարիներ շարունակ իրանք հանցագործություն են արել։ Այս ամեն ինչը հանցագործություն է համարվում, որ այսքան զինվորական սպանություններ կոծկել են։ Գլխավոր դատախազ Արտուր Դավթյանը, նախկին գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանը, նրանից առաջ Աղվան Հովսեփյանը, նրանց բոլորի ձեռքերը շաղաղված է մեր երեխեքի արյան մեջ։ Իրանք պետք է պատասխան տան։ Պետք է սենց ուղակի իրանց չթողնեն ու գնան հեռացնեն, այլ իրանք պետք է քրեական պատասխանատվության ենթարկվեն։ Այսքան զինվորական արունը լափելու համար։ Այս վերջին օրերին պաշտոնյաների հետ կապված աղմկահարույց հայտարարությունները, կոռուպցիոն բացահայտումները, քրեական գործերը վստահություն ներշնչում են, որ հերթը նաև նրանց կհասնի։ Այո, ես համոզված եմ։ Չի հասնի այս ժողովուրդը նորից կմիանան, կկանգնեն ոտքի եւ նրանց էլ կվռնդեն եւ ոչ միայն ասում եմ, ոչ միայն պիտի վռնդեն իրանց աթոռներից, պաշտոններից, այլ նաեւ պիտի քրեական պատասխանատվության ենթարկեն, որովհետեւ այս զինվորին գերի չենք տալիս մենք ուղարկում բանակ, որ դնեն ու հոշոտեն ոնց ուզում են նվաստացնեն, ոնց ուզում են սպանեն։ Այ ոնց օրեր շարունակ այս վերջի օրերն էլ կան դեպքեր, այսինքն դեռ չի կանգնել, երեկ էլ ա եղել, դրանից 2 օր առաջ էլ ա եղել 22-ին, նրանից առաջ ամսի 8-ին, 6-ին այդ հոկտեմբերյանի բամբակաշատ գյուղի երեխեն, որ տղամարդու օրգաններին խփել են երեխուն հրացանի ինչ-որ զենքի պոչով են հարվածել ու հետո կրակել են երեխուն ու նորից ինքնասպանություն են որակել, ինքնասպանության հասցնել։ Ինչի այդ ինչա կատարվում բանակում, որ այսքան զինվոր գնում է ու ինքնասպան է լինում։ Լավ, ինչա կատարվում։ Իրանց ասած վարկածը, իրանք որ ասում են ինքնասպան է եղել զինվորը, հասցրել են ինքնասպանության։ Ինչա կատարվում բանակում, որ այսքան զինվոր 99% սպանված զինվորները որակվում են ինքնասպանության հասցնելով։ Չնայած որ ես ասեմ դա իրանց վարկածն է։ Իրանք սպանությունով չեն ուզում քննեն։ Ես այն ժամանակ անցյալ անգամ ասել եմ գլխավոր դատախազ սպանությունով քննեք, որ հասնեք կծիկը բացեք, որովհետև իմ երեխեն ինքնասպան չի եղել, որ դուք ինքնասպանություն ես 8 տարի ինքնասպանության հասցնել։ Իմ երեխուն խմբակային սպանել են։ Մի հոգի չի եղել սպանողը, խմբակային, աֆիցերի գլխավորությամբ։ Աֆիցերը իմ երեխուն խեղդել է, զինվորները տարել են, կախել են եւ իրանք բոլորը մասնակից են եղել, որովհետեւ իմ տղայի թևերի վրա բռնած հետքեր ա եղել, իմ երեխու վզի վրա մատների սեղմած հետքեր ա եղել, չհաշված որ 2 պարանի հետքը ու լիքը մարմնական ուրիշ վնասվածքներ, որոնք որ իրանք բերելուց
բանով գրիմով փագել են որ չերևա, բայց մեկը գրիմի տակից էլի դուրս էր եկե երևում էր։ Մի բան էլ ավելացնեմ։ Հերթը թող գա Շուշան Պետրոսյանին, այն կովին, որ բեմի վրա երգում է փղի նման, հիմա էլ ասում է ես զինվոր չունեմ ուղարկելու բանակ, գերա չաղա ու մեկ էլ ողնաշարի խնդիր ունի։ Այսինքն մեր ու տղա կակրած լավ այնքան են խոզի նման կեր է ու մարդկանց փողերը լապ է, մեր ու տղա տանում են Ղարաբաղ, առաջիկից խրամատ են փորում։ Կակրած Շուշան Պետրոսյանին էդի հասնում է, որովհետև Շուշան Պետրոսյանը կանգնեց տարիներ շարունակ, ասեց, «Էս էլ չլինի Հադրութի 9 սպանված զինվորները»։ Ես զանգում եմ, ասեմ Շուշան Պետրոսյան, նման բան եք ասում, ասում ես նման բան չեմ ասել, որ ով ասե որ Հադրութի 9 սպանված զինվորները, քանի ես փաստերը ունեմ, դիսկի վրա ունեմ գցած, ասում ես ասել եմ 94 թվից առ այսօր մենք ընդամենը ունենք 9 սպանված զինվոր, համեր տղան պետք է գնա ծառայի, հիմա դիմում եմ քեզ, Շուշանիկ, կակրած քո այդ հաստավզանի տղուտ վերցնում ես, քաշդ էլ նորմալ է, գնում ես Ղարաբաղ առաջիկից խրամատ ես փորում, մոր ու տղուն իսկական նույն տեղն է։ Էլ հիմա Սերժիկը չկա, որ Սերժկին դոշտ ասու պահի, ասի Սերժի նմանը ոչ մեկը չկա, գնացեք ու ծառայեք, բոլորդ մի նման պիտի գնաք ծառայեք։ Հիվանդություններ հանի հիմա իր տղու համար, որ ազատի բանակ։ Վիզը հաստատվել է թող գնա բանակ, առաջիկից։ Ես ավելացնեմ Մովսես Հակոբյանին։ Մովսես Հակոբյանին ոչ մենակ պետք է աշխատեն Գենշտաբի պարտականությունից։ Մովսես Հակոբյանին պետք է քրեական պատասխանատվության ենթարկել։ Կեղծ տեղեկանք տրամադրելու համար ես պահին տեղեկանքը մոդշի տունն է, որ ես դիմել եմ Պաշտպանության նախկին նախարար Մովսես Հակոբյանին, որպեսզի նա ինձ տրամադրի փաստ, որ իմ որդու զինգրքուկում չկա գրանցված զենքը, որից արձակվել է կրակոց, հետո վերագրել են ինքնասպանություն, ինքն ինձ տալիս է կեղծ տեղեկանք, որ սպան ներողություն, պարապ չի եղել, չի կարացել զենքը գրանցել, ոնց կարող է 20 ամիս ծառայած զինվորի զենքը չգրանցեն զինգրքուկում, բայց այսօր ինչն եք հիմք ընդունել, որ գրել եք ինքնասպանություն իր զենքով, պարոն Մովսյան, դուք ոչ թե պետք է աշխատանքից ազատեք, դուք պետք է պատասխանատվություն կրեք հանցագործության մասին, ես հայտարարություն եմ անում հանցագործության մասին եւ կարամ տրամադրեմ, եթե դատախազը փոխվի այդ տեղեկանքը, դրա հիման վրա Մովսես Հակոբյանին քրեական գործ հարուցեն, որովհետև ինքը կեղծ տեղեկանք է տրամադրել։